Ինչ վերաբերում է դրսից տեսավորմանը, ուզում եմ նշել, որ այս փուլում համենայն դեպս եւ առողջապահության նախարարության հետ քննարկումներում մենք գտանք, որ նման քաղաքականությունը նպատակահարմար չէ եւ որոշակի ռիսկեր է իր մեջ պարունակում, մասնավորապես ժամկետի հետ կապված այդ տեստի, այսինքն դա մոտավորապես լինելու է թռիչքի 72 ժամ առաջ, մենք փորձում ենք հնարավորինս ավելի հետագա շրջանում կանխարգելի չհասկանալ, եւ եթե օրինակ Հայաստանի երբ որ մուտք գործում է որևէ անձ Հայաստանի Հանրապետություն, նրանից հետո նոր է տեստավորվում, շատ ավելի մեծ է հավանականությունը, որ մենք ավելի ճշգրիտ կիմանանք վիրուսի առկայության մասին իր մոտ, եւ եթե օրինակ նա տեստավորումը անցել էր 5 օր դրանից առաջ, կարող է ուղղակի դեռևս վարակված չլիներ այդ անձը։ Սա առաջինը, եւ երկրորդը մենք ունենք լաբորատոր այդ հնարավորությունները, որպիսի ապահովենք հնարավորինս այդ տեստավորման ծավալները, եւ կարծում եմ ընդհանուր առմամբ ճիշտ մոտեցում